Բարև ձեզ հարգելի գործընկերներ, շնորհակալություն եմ հայտնում մեր ասուլիսի մասնակցելու համար։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ Գեղամ Գևորգյանը կներկայացնի ՏՄՊՊՀ-ի կողմից իրականացնող ծրագրերը եւ ամփոփի մոնիտորինգի արդյունքները եւ այս ընթացքում ինչ ահազանգեր ենք ստացել, այդ մասին պարոն Գևորգյան կխնդրեմ ամփոփ ներկայացնել, որից հետո նաեւ կպատասխանենք ձեր հարցերին, շնորհակալություն։ Բարև ձեզ։ Ինչպես խոսք ենք տվել, տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի իրականացած մոնիտորինգի արդյունքների հիման վրա ձեզ բարբերաբար տեղեկատվություն կհրապարակենք, այսօր նաև մեր ամենայն հավանականությամբ կայքում եւ Facebook-յան էջում կդնենք սրանց պատկերները, որպեսզի նաև ամեն օր կարողանաք տեսնել, որը նաև կողմնորոշիչ կլինի գնումներ իրականացնելուց, թե շուկայում ինչ է կատարվում։ Առաջի հարցը, որ կարծում բոլորին հետաքրքրում է, պարենի եւ ոչ պարենային առաջին հանրության ապրանքների արկա պաշարների մասին է, այս պահին եւս մենք կարողանում ենք արձանագրել, որ խնդիր չկա, նաեւ լարսն է այս պահին աշխատում, այսինքն նաեւ ներմուծումներ են տեղի ունենում, բեռնափոխադրումների հետ կապված որևէ խնդիր չունենք, ինչը նաեւ վկայում է մեր նախկին ուսումնասիրությունը, որ մենք այս ոլորտում խնդիր չենք ունենալու, այս պահին եւս հորդորում ենք եւ խնդրում ենք, որպեսզի խոճապահար որևէ գնում չկատարվի, որովհետև դրա անհրաժեշտություն չկա։ Մեր ասացի մասին է վկայում նաև խոշոր առևտրային կետերում իրականացված գնումների տեմպը, պիկ օրերին մի քանի անգամ շատ գնում է տեղի ունեցել, սակայն այդ օրերին եւս որևէ դարակաշարժ դատարկ չի մնացել, այսինքն ամբողջությամբ լցվել է։ Իսկ այս պահին տեսնում ենք, որ բոլոր խոշոր առևտրային կետերում գնումները անկում են ապրել, այսինքն ինչի մասին մենք ասում ենք, մեծ ծավալի գնումներ կատարելու պարագայում մարդկանց բավարարվածության մակարդակը լցվելու է եւ հակառակ process-ն է տեղի ունենալու։ Այսքանը պաշարների մասով։ Երկրորդ խնդիրը, որը այս պահին կարծում էլի բոլորին հետաքրքրում, դա բժշկական սպիրտի արկայությունը եւ ալկոգելի արկայությունն է, բժշկական սպիրտի մեծածախ վաճառքի բոլոր գները ունենք, բուն սպիրտի, որից նաև պատրաստում է ալկոգելը, մի փոքր, շատ փոքր, չնչին մի քանի դրամ գնի ավելացումը տեղի ունեցել դոլարի կուրսի հետ կապված, բայց էական ալկոգելի գնի վրա չի ազդեինք ընդհանրապես։ Այստեղ եւս պատկերը հակառակն է, եթե սկզբնական էտապում դեղատներում ալկոգելի օրական ծավալի պակաս էր լինում, քանի որ մարդիկ մեկ օրվա ընթացքում բավականաչափ մեծ ծավալ էին գնում, այս պահին բոլոր խոշոր ցանցերում Ալֆա ֆարմ, Տոնուս, Լևոն Լամառա, Վագա ֆարմ, Նատալի ֆարմ, Ռիխտեր Լամբրոմ կա մնացորդ։ Այդ թվում նաև կա մնացորդ ալկոգել արտադրող ընկերությունների մոտ ու բավականին մեծ չափով։ Ընդ որում, ինչպես եւ խոսք էինք տվել, մենք նաև ուղիղ կապի մեջ էինք արտադրողների հետ, թե սպիրտի, թե ալկոգելի, այսօր ծավալները արտադրության մի քանի անգամ մեծացել են, ինչպես բուն սպիրտի փաթեթավորման կամ շշալցման, այնպես է ալկոգելի։ Սրանք բժշկական սպիրտի մասին է խոսքը գնում։ Մի քանի բան կապված ապրանքների գների մոնիտորինգի հետ։ Նախ ուզում եմ մի բան հստակ պատկերացնենք, մենք վերցրել ենք փետրվարի 26-ից մինչև մարտի 23-ը, այսինքն մինչև երեկոյան դրությամբ ժամանակահատվածը ամենօրյա մոնիտորինգի արդյունքները, խոսանք նախ դոլարի եւ ռուբլու կուրսի տատանումների վերաբերյալ, ինչը նաեւ կարող ազդեցություն ունենալ գների վրա։ Ռուբլու կուրսը 26-ից 7.3 դրամից իջել է մինչև 6.1 դրամ երեկվա դրությամբ, իսկ դոլարի կուրսը 478-ից բարձրացել է մինչև 495 դրամ։ Մենք այս տենդենսը նայում ենք, որ կարողանանք վերահսկողություն իրականացնել նոր Հայաստան ներմուծվող ապրանքները, որոնք ձեռք են բերվում արտարժույթով, կոնկրետ այս երկու արտարժույթներից որևէ մեկով, հասկանանք գնի թանկացումը, եթե այդպիսին տեղի ունենա, ապա անպայման տեղավորվի այս տրամաբանության ներքո։ Հիմա կապված մի շարք բարձրացված հարցերի վերաբերյալ ուզում մեկ անգամ եւս հստակ նշել, որ գյուղատնտեսական մթերքները, որոնք հանդիսանում են գյուղացիական տնտեսության արտադրանք, չի ընկնում մեր հանձնաժողովի տիրույթում, որտեղ ոչ կա գերիշխող դիրք, ոչ կան մոնոպոլիաներ, բայց այնուամենայնիվ հաշվի առնելով, որ հասարակության ստվար զանգվածի դա հետաքրքրում նաև բազմաթիվ հարցեր են բարձրացում, մենք սրա մոնիտորինգը եւս կատարել ենք։
որովհետեւ պատկերը գոնե կարողանանք ցույց տանք, եւ ունենք խնձոր տեղական, կիվի, վարունգ, նարինջ, կարտոֆիլ, բիբար, մանդարին, պոմիդոր եւ բանան։ Ստեղ որոշակի ապրանքների մասով կա թանկացման տենդենս, բայց սա նաեւ կապված է սեզոնի հետ, այսինքն մարտ ամիսը համարվում է գյուղատնտեսական ջերմոցային ապրանքի ամենաթանկ սեզոնը եւ հորդորում են, երբ որ մենք կամ մարդկանց կողմից ստանում ենք տեղեկատվություն, հաճախ նկարվում կամ սոցցանցերում շրջանառվում են ամենաթանկ սեգմենտի, օրինակ լոլիկը, որը սովորական սպառման ծավալի մեջ չի մտնում, իսկ օրինակ սովորական պամիդորի գինը այս պահին արդեն եւի 13 օր է կայուն նույն գինը մնացած, սա ես CT գինն եմ ասում եւ նոր զովքի գներն եմ ասում, նաեւ մենք ունենք տեղեկատվություն, որ Հայաստանի խոշոր ջերմոցային գործունեություն իրականացնող տնտեսվարող սուբյեկտներից մեկը սպայկան մեծաքանակ տեղական արտադրության պոմիդոր եւ վարունգ է արդեն ցանցերին տրամադրում, ընդ որում շուկաներում այս ապրանքների գինը էականորեն ցածր է։ Տեղական ապրանքները խնձորը էժանացել է, ներմուծված ապրանքների ցիտրուսների գները մի փոքր բարձրացել է, սակայն վերջի 2 օրվա ընթացքում թե կիվի, թե մանդարինի գծով կա նվազում, բայց ելի եմ կրկնում, մենք հնարավոր չի, որ բոլոր ապրանքների հետևից գնանք, իմբիրի մասին են խոսում, մենք դա մեր սեգմենտը չի եւ կարծում այսօր դրանք առաջին հանրության ապրանքները չեն ու չկա խոշոր տնտեսվարող սուբյեկտ, որ մենք հնարավոր ամեն ինչը վերահսկենք ու դրա անհրաժեշտությունը նախ օրենքով չկա, երկրորդն է տրամաբանորեն չկա։ Նաեւ մենք հիմա ներկայացնենք նպարեղենի որոշակի տեսակներ, մենք կոնկրետ ապրանքային նշաններով կասենք, որ նաեւ մարդկանց համար հեշտ է կողմնորոշվել, ուրեմն ոսկե ջրաղաց բրինձ երկար, գինը տատանում չի ունեցել ամսի 26-ից սկսած մինչ օրս, բրինձ թայլանդական սկզբից գնանկում է տեղի ունեցել մարտի 8-ին 50 դրամով, այնուհետև 20 դրամով թանկացել է, այնուհետև 40 դրամով թանկացել է, սա նաև խմբականակների հետ է կապված, այսինքն ձեռքբերման արժեքները, բայց եթե համատում ենք փետրվար 26-ի եւ 23-ի այսօրվա պարագայում գնի խնդիր չկա էլի։ Ոսկե ջրաղացը նույն գինն է մնացել, հնդկաձավարը ոսկե ջրաղաց էլի նույն գինն է մնացել։ Ձեթի մասով էլի հետաքրքիր պատկեր ունենք, մարտի 4-ից 60 դրամով նվազեցում է տեղի ունեցել գնի, այնուհետև գինը մարտի 16-ին վերականգնվել է, հիմա ամսի 19-ից մի փոքր թանկացում ենք, մենք այս բոլոր տեղեկատվությունները ժամանակ է պետք, որպեսզի վերլուծենք, հասկանանք, նախ պայմանագրերը վերցնենք, հասկանանք ներկրման ծավալները ՊԵԿ-ի հետ, թե որն է ներկրվել եւ այս դոլարի տատանման հետ է կապված, թե ձեռբերման գնի հետ է կապված, թե տնտեսվարող սուբյեկտներ իրենք են բարձրացրել գինը, մենք իհարկե օպերատիվ տեղեկատվություն ստանում ենք, իմ ասած այս տարբերակներից որևէ մեկի շրջանակում պետք է կանգնենք, ուզում ասեմ, սա վերջնական մեր դիրքորոշումը չի, թե ինչ է տեղի ունեցել, բայց սա նաեւ ցույց է տալի, որ գնի էական փոփոխություն չկա, նույն Z ավետով մյուս տեսակը ինքը 660 դրամից բարձրացել ընդամենը վերջի 2 օրվա ընթացքում, որը տնտեսվարողի էլի նոր խմբականակի ներկրման հետ է կապված եւ տեղավորվում է դոլարի թանկացման տրամաբանության ներքո։ Հավի ձվի մասին մի փոքր խոսենք, հավի ձվի գները աճել են, 25 դրամից դարձել է օրինակ մի տեսակը 33, այնուհետև դարձել է 40, ինչը 38, հետո 40-ի սեգմենտում տատանվում է, բայց հանուն ճշմարտության պետք է նշենք, որ մինչև կորոնավիրուսի պանդեմիայի վերաբերյալ որևէ խոսք լինելը մեր հանձնաժողովը վարույթ էր սկսել ձվի գնի էժան լինելու եւ ինքնարժեքից էժան վաճառվելու փաստի հիմքով, այսինքն մենք այն ժամանակ տեսնում ենք դեմպինգի երևույթներ ու այդ վարույթը դեռևս ավարտված չէ, այսինքն գործընթացի մեջ է։ Մեր կարծիքով ձվի ինքնարժեքը միջինացված Հայաստանի Հանրապետությունում չի կարող պակասել 36 դրամից, մեկի մոտ 38, մեկի մոտ կարող է 35, բայց դրանից էժան ձվի ինքնարժեքը չի կարող լինել, դրանից էժան միջինացված ձու վաճառելու պարագայում ակնհայտ է, որ ինքնարժեքից ցածր է վաճառվում, իսկ այս պարագայում եկել է արդեն նորմավորվում է։
Հիմա սա մեկ կարող է փարատել մեր նախկին մտավախությունը, որ իրականում կար գնի չեցում, ծավալների մեծաքանակ լինելու կամ դեմպինգի հետևանքով, այս պահին ոնց որ կարգավորվում է, բայց էլի նվազման տենդենց ունի։ Բայց սա շատ հստակ է, որտեղ նույն տնտեսվարողները, նույն մարդիկ եւ նույն սոցիալական ցանցերում բողոքներ նախկինում վերաբերվում էր չափից էժան լինելու եւ այդ մտահոգությունների վերաբերյալ։ Հիմա որ կարգավորվել է, հիմա բողոք է գնում, որ գինը ինչու բարձրացավ, այսինքն տրամաբանությունը պետք է մի հատ լինի։ Մենք եթե նախկինում ասել ենք, որ կա դեմպինգ, այսօր մենք ասում ենք, որ արդեն գինը նորմավորվում է։ Կարանքը, որը եւս լայն սպառման ապրանք է, օրինակ Նոր Զելանդական կարագը 3530 դրամից չի թանկացել, պանիրը լորին 2390 դրամից չի թանկացել եւ վերցրել ենք մի տեսակի երշիկ սիրողական, որը եւս, այսինքն մենք վերցրել ենք այն ապրանքները, որոնք սպառման ծավալով այս բան շատ են, 2100 դրամից եւս չի թանկացել։ Թթվասերերի հետ կապված գրեթե փոփոխություն չկա, էական գնի որևէ մի երկու դեպք ունենք, երբ որ գինը բարձրանում, իջնում է, այս կոնկրետ այդ տնտեսվարողներին կնայենք, տեսնենք ինչ է, բայց մեծամասամբ գինը մնացել է կայուն, թե թթվասերի, թե կաթնաշոռի պարագայում։ Մածունը, որը եւ կաթը դեպքեր ունենք, երբ որ գինը նվազում է, օրինակ անի կաթը 410-ից իջել է 385 դրամ, իսկ մարյանայի կաթը 410-ից բարձրացել է 430 դրամ։ Կնայենք, որպեսզի հասկանանք կապված է օգտագործված կաթի փոշու, թե այլ երևույթների հետ, որտեղ սա կաթի սեզոն չի, դեռևս մեր կովերի կատնատվությունը դեռևս ցածր է եւ պետք է հասկանանք այս գնայինը, իսկ օրինակ նույն երևույթները մածունի պարագայում գինը նվազել է, օրինակ աշտարակաթի մածունը 310-ից դառել է 285, անի մածունը 300-ից 280, բայց օրինակ մարյանայի մածունը էլի 320-ից իջել է 305, հետո նորից բարձրացել 320, կարամ ամսաթվերով ասեմ, սկսված 040320 թվականից 320, 12-ին իջել է 305, այնուհետև բարձրացել 13-ին էլի 320, մենք ամենօրյա տվյալները վերլուծում ենք, հիմա նաև ավտոմատացված կսարքենք։ Այլուրը ինչի մասին շատ են խոսում, նայեք, Բաղրամյանի այլուրը փաթեթավորվածի գինը ասենք, կիլոգրամի գինը չի փոխվել, ամսի 26-ից սկսած մինչև ամսի 3-ը եղել է 280 դրամ, ամսի 4-ից մինչև ամսի 14-ը եղել է 255 դրամի շրջակայքում, 15-ին բարձրացել է 270 եւ նորից վերադարձել է 255, վերջի օրվա դրությամբ 260 էր։ Այսինքն կրկին մենք ուղիղ կապի մեջ ենք խոշոր արտադրողների հետ այլուրի եւ իրենց մոտ թանկացում չի եղել 1-2 դրամ մի քանի տեսակի այլուրի մեջ թանկացել է կախված ձեռբերված ցորենի գնի հետ, որ նոր խմբականակ ցորենը ձեռբերե, բայց հաշվի առնելով, որ մենք անդադար այլուրի վերաբերյալ բողոքներ ենք ստանում, ընդ որում դրանց մեծ մասը անմիջապես արձագանքում ենք թե մարզպետարանների աշխատակիցների, թե մեր աշխատակիցների միջոցով, կխնդրեմ, եթե տեսնում եք փաստ, ուղղակի նկարեք, ուղարկեք մեզ ու կոնկրետ որ տնտեսվարող սուբյեկտի մոտ է դա տեղի ունեցել, որովհետև մենք անհնարին է, որպեսզի կարողանանք Հայաստանում գործող բոլոր հնարավոր խանութները չլինեն, եւ եթե տեսնենք, որ փոքր օրինակ շենքի բակի խանութում է թանկացումը տեղի ունեցել, մենք իհարկե որոշակի միջոցներով փորձենք հորդորել, որ դա տեղի չունենա, բայց մեր տիրույթում իրենք այսպես թե այնպես չեն գտնվում։ Եվ այդ բողոքների մոտ 90%-ը, որը հասցրել ենք մինչև այսօր արձագանքենք, ինչ տվել են, կարող է մի 10%-ի մասով չհասցրածնենք մեկ օրվա ընթացքում արձագանքենք, արձանագրված խնդիրները կոնկրետ խանութում նկարել ենք եւ ցույց ենք տվել, մեծ գերազանցապես խնդիր չենք տեսել, այսինքն փաստը պետք է կոնկրետ արձանագրի կամ ասեն մեզ են հասցեն, որ գնանք նայենք, տեսնենք, դա խնդրանք է քաղաքացիներին, եթե տեսնում եք, այս սրանք է մենք հրապարակենք, որ կողմնորոշիչ գները տեսնեք, որ չլինի փոքր կամ այլ տնտեսվարող սուբյեկտ գինը թանկացնի, ասի գիտեք, արտադրողն է թանկացրել կամ ներմուծողն է թանկացրել, որտեղ մենք արտադրողների ներմուծողին ամեն օրը հսկողության տակ ենք պահում։
այս տնտեսվարող սուբյեկտների քանակը թիվը փոքր է եւ մենք կարողանում ենք հեշտ վերահսկողություն իրականացնել, բայց հանրապետության ամբողջ տարածքում բոլոր խանութները հնարավոր եւ անհնար մենք չենք կարող վերահսկենք։ Սա էր այդ մասով հիմա այս ասուլիսից հետո աշխատակիցները պատրաստում են զովք-սիթի, այսինքն հիմնական սպառում իրականացնող խանութների գրաֆիկական պատկերները մի քանի ապրանքատեսակի մասով, որոնք ամենաշատն են սպառում, դրանք կհրապարակենք նաև քաղաքացիների համար որոշակի կողմնորոշիչ չի լինի, բայց նաև Երևան քաղաքում միշտ եղել են որոշակի կատեգորիայի սուպերմարկետներ, որոնք ավելի թանկ գնով են վաճառել իրենց սերվիզի հաշվին, սա եւս նորմալ երևույթ է, այսինքն այն ժամանակ էլ իրենք իրենց սերվիզը թանկ վաճառում, հիմա էլ են թանկ վաճառում, բայց սրանք սպառման լայն զանգված չունեն եւ կարծում եմ այդտեղ խնդիր չկա։ Հիմա եթե հարցեր լինեն, սիրով պատասխանեմ ձեր հարցերին։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան, խնդրեմ ձեր հարցը։ Անալիտիկ եմ լրատվական Օֆելի Իսրայելյան, պարոն Գևորգյան, ինչպես արդեն նշեցիք, Հայաստանում կորոնավիրուսի հայտ գալուց հետո մի քանի անգամ ավելացել է ալկոգելի արտադրությունը, չկա արդյոք վտանգ, որ պահանջարկի եւ վաճառքի ծավալների մեծանալու զուգահեռ կընկնի ալկոգելի որակը եւ պատկան մարմիններն արդյոք հետևում են կոնկրետ մասնավորապես այս ախտահանող միջոցի որակին։ Շնորհակալություն։ Ասած իմ սուբյեկտիվ կարծիքով երբեք առաջարկի պահանջարկի մեծացման առումով չպետք է որակը տուժի, ընդհակառակը կա արտահանման լրջագույն պոտենցիալ այս պահին եւ մենք մի քանի անգամ ասել եմ նաեւ մեր հարևան երկրներին բժշկական սպիրտի որոշակի խմբականակով աջակցություն ենք տալիս, վաճառում ենք, կարծում դա նորմալ գործընթաց է եւ բոլոր պետությունները պետք է իրար աջակցեն։ Ինչ վերաբերում է որակի վերահսկողությանը, մենք մեր մարմինը որևէ կապ չունի որևէ որակի վերահսկողության հետ, բայց տեսչական մարմինները մենք նաև նամակ ենք ստացել, թե չեմ սխալվում, հետքերներ նմանատիպ հոդված հրապարակել, որի հետ կապված մենք բանակցեցինք մեր տեսչական մարմինների հետ, իրանք արդեն այսօր հայտնեցին, որ կա հստակ վերահսկողության մեխանիզմ եւ այդ հարցով կզբաղվեն։ Այսինքն, եթե որոշակի մարդիկ փորձեն այս իրավիճակից օգտվել եւ ալկոգելի փոխարեն օգտագործեն, օրինակ սպիրտի փոխարեն ջուր, բնականաբար շատ խիստ կպատժվեն եւ դա շատ հստակ դրված է, այս պայն վերահսկողական ֆունկցիան իրականացում են տեսչական մարմինները, բայց կխնդրեմ ավելի կոնկրետ իմանալու համար դիմել այդ մարմիններին, մենք դրանով չենք զբաղվում։ Շնորհակալություն, Սպուտնիկ Արմենիան շարունակում է նույն թեման, ՏՄՊՊՀ-ն ուսումնասիրություն է սկսել ալկոգելի արտադրության ոլորտում, նախապես հայտարարվեց, որ Հայաստանի Հանրապետությունում կա 3 արտադրող ընկերություն, հիմա ինչպիսի վիճակ է այս ոլորտում, քանի ընկերություն է ներկապային Հայաստանում ալկոգել արտադրում, ինչ արտադրական ծավալով, ինչ ինքնարժեքով, հնարավոր է արդյոք, որ արտադրողների հակամրցակցային համաձայնություն ունենան ալկոգելի շուկայական գնի շուրջ։ Տեսականորեն ամեն ինչ հնարավոր է, այս պայն գործնականում նման խնդիր չկա, այս պայն իմ ձեռքի տակ կա 10 ընկերության անուն, որոնք արտադրում են, ես իհարկե բոլորի շուկայական գները չեմ կարող ասել, մեծերին ասեմ, դա ինքնարժեքն է։ Չեմ կարող ասել ինքնարժեքը ինչքան է նստում ալկոգելի, դրա անհրաժեշտությունը եթե լինի կարող ենք նայել, միավոր ապրանքի վաճառքի միջին կշռված գինը ներառյալ ավելացված արժեքի հարկը ամենափոքրից ամենամեծ ծավալը մինչև 110-ից 110 դրամից մինչև 15328, կախված 100 գրամ է թե 5 լիտր։ Ֆիադորան 480-ը ծախում, Էկոֆորմը 300-ով, Ars Cosmetics-ը 743-ից, սա էլ կախված է չափսից, այսինքն գրեթե բոլորի գները նույնական են, մի քանի դրամ այս կողմ այն կողմ կամ մի քանի տասնյակ դրամ այս կողմ այն կողմ, ընդ որում այս գները մինչև ալկոգելի այսպես պահանջարկը եւս նույնն է եղել եւ որևէ գին չի թանկացել, այսինքն ժամանակել է կոնկրետ ալկոգել է եղել X դրամ, հիմա էլ է X դրամ, ընդ որում մենք հուսով ենք, որ ծավալների ավելացման, այսինքն սպառման շուկայի ավելացմանը ընդհանրակը գինը պետք է իջնի դեպի ներքև։ Իսկ ինչ վերաբերում է հակամրցակցային համաձայնություններին, այս պահին թեժ մրցակցություն է տիրում ընդհակառակը, եթե մենք հանկարծ կտեսնենք, որ կա հակամրցակցության համաձայնություն, բնականաբար կսկսենք process, բայց այս պահին բոլոր տվյալները, բոլոր թվերները եւ շուկան ցույց են տալի, որ ընդհակառակը ագրեսիվ մրցակցություն է ստեղծված սուբյեկտների միջև։ Շնորհակալություն, Հարարատ Նյուզն է շարունակում թեման, բժշկական դիմակների ախտանիչ նյութերի արհեստական գնաճ նկատել է
նկատել եք արտակարգ դրության հաստատումից հետո ընդհանրապես բավարար քանակության միջոցներ կան, նաև դուք նիստում նշել եք, որ դիմակների խմբաքանակ է սպասվում Չինաստանից, այս պահին, որ երկրներից է հիմնական ներմուծում իրականացվում եւ ինչ գնով եւ վերջին հարցը Հայաստան բժշկական դիմակների փոքր արտադրություն է գործում, արդյոք պետությունը կարող է այդ ներուժն օգտագործել ներմուծումից կախված չլինելու համար։ Շնորհակալություն։ Դիմակների գների հետ կապված մենք մի քանի անգամ փաստել ենք, հիմա էլ կրկին փաստում ենք, որ դիմակների համաշխարհային գները կտրուկ բարձրացել է եւ Հայաստանը, քանի որ ինքը դիմակ չէր արտադրում, ձեռբերված դիմակի գները եւս թանկ են եղել։ Ես իհարկե չեմ երաշխավորում, մենք բոլոր հնարավոր տնտեսվարող սուբյեկտներին, ով դիմակ է բերել վաճառը նայել ենք, բայց մեծ խմբականակների բոլորի ինվոյսային գները նայել ենք եւ տեսնում ենք, որ ձեռբերման գները թանկ է։ Խմբականակի մասին երևի մեծ տնտեսվարողը տեղեկացրեց, որ 2 օրյա ընթացքում վերջնական կամ կհասնի Հայաստան, այսինքն թղթաբանության հարցերը լուծված կլեն։ Մենք դիմակների գները ամեն օր տատանվում են միջազգային շուկայում, այսինքն ռուսական արտադրողների հետ, երբ որ կապի մեջ ենք, մի օր կարող է լինել 25 ռուբլի, երկրորդ օրը լինել 27 ռուբլի, այսինքն դիմակների շուկան այս բան եւս անկայուն է, եւ դա է խնդիրը նաեւ տնտեսվարող սուբյեկտի համար ռիսկային է ներմուծելը Հայաստան, ինչ վերաբերում է տեղական արտադրությանը, երեք առողջապահության նախարարության մեր գործընկերն այդ կապի մեջ էինք եւ Հայաստանի Հանրապետության որոշ տնտեսվարող սուբյեկտներ, որոնք կարի արտադրությամբ են զբաղված, պատրաստ են վերապրոֆիլավորվել եւ ցցել դիմակներ կարել, դա ի շնորհիվ նաեւ առողջապահության նախարարության կատարած քայլերի եւ գիտեմ, որ այս պահին մենք ուղղակի տնտեսվարող սուբյեկտների ինֆորմացիան տվեցինք, իրանք հիմա համագործակցություն որ անի, մնում է գլոբալ դիմակների ներմուծումը փոխարինել տեղական արտադրությամբ, դա կարծում բիզնեսի խնդիրն է եւ պետք է հասկանան առաջարկ պահանջարկ ծավալ, վերջը դիմակները կարծում եմ կար ժամանակ հետո նվազելու է պահանջարկը ամբողջ աշխարհում, այստեղ կարծում եմ բիզնես տրամաբանություն պետք է գործի։ Շնորհակալություն B4B, ԿՏԵ, պարոն Գևորգյան, Երևան City սուպերմարկետներում միրգ բանջարեղենը գրեթե կրկնակի թանկացել է, համեմատությունն անցկացվել է միրգ բանջարեղենի փոքր խանութների հետ, ինչ է անելու ՏՄՊՊՀ-ն այդ հարցում։ Շնորհակալություն։ Այս խոսքից սկզբում ասում նշեցի, որ ՏՄՊՊՀ-ն Երևան City-ին ինքը միրգ բանջարեղեն արտադրող չի։ Այսինքն մենք առևտրային ցանցերին վերահսկելու գործիքներ ունենք, բայց եթե առևտրային ցանցը ինքը վերցնում է X գնով եւ ծախում է X գնով, մենք ֆունկցիա չունենք։ Նշանակում է պետք է գնամ բոլոր գյուղացիական տնտեսություններին վերահսկեմ, որը աշխարհում չկա մի հատ երկիր, երբ որ ՏՄՊՊՀ նման ֆունկցիա անում։ Մի քանի անգամ թանկացնելու հետ բնականաբար համաձայն չենք, որտեղ հենց հիմա մոտս գները կա։ Ամենաշատ թանկացումը տեղի ունեցել B-բար ներկրած քաղցրին, ընդ որում տեղի ունեցել գնի թանկացումը ամսի 20-ին, մարտի 20-ին, ընդամենը 2-3 օր առաջ, ընդ որում այդ նույն B-բարը ներկրված ամսի 9-ին գինը նվազել էր, ամսի 10-ին կներեք, գինի համատ գինը նվազել էր։ Հիմա այս ներկրված B-բար քաղցրը, եթե տենց անհանգստացնող երևույթ է, մենք պետք է նայենք հասկանանք ինքը հիմնական խոշոր ներկրող կա թե չկա, թե այդ ներկրողների թվականակը այնքան շատ է, որ ուղղակի ներկրման գնի հետ է կապված։ Եվ ելի եմ կրկնում, վերջի երևի 10-15 հաղորդումը եղել է ամենաթանկ սեգմենտի հատուկ փոքր լոլիկների գները հրապարակած ու ինչի հետ համատած։ Հիմա նույն նարինջը գինը իջել է, բանանը իջել է, հիմա ուզում ասեմ կոնկրետ ապրանք, մանդարինը խոշոր ներկրվածը թանկացել է։ Այսինքն նման պնդում անելու կարծում եմ ոչ հիմք կա, ոչ անհրաժեշտություն, եւ ելի եմ ասում ցիտրուսային որոշ ապրանքներ կապված ներկրման սեգմենտի փոփոխության հետ թանկացել է, բայց ասել որ համատարած այս խանութներում թանկացել է, դա ճիշտ չէ։ Պարոն Գևորգյան, Armenpress-ը հետաքրքրվում է, դուք հայտարարել եք, որ մեկ քաղաքացու կողմից 108 հատ զուգարան թուղթ գնելու մասին, արդյոք այս օրերին նմանատիպ մեծ գնումների վերաբերյալ տեղեկատվություն ստացել եք, նաև դիմակներ, ալկոգել կամ այլ ապրանքների վերաբերյալ, եթե այո, ապա որ ապրանքների եւ ինչ քանակությամբ։ Անկեղծ ասած, ես դա բերել էի զուտ օրինակ պատկերավոր, որպեսզի մարդիկ հասկանան, որ նմանատիպ ծավալների գնում անելու անհրաժեշտություն չկա եւ որևէ նպատակ չէր հետապնդում եք մեր քաղաքացիների հետաքրքիր գնումները հանրությանը ներկայացնենք։ Այլ հարց։ Շնորհակալություն, Banks News,
Համաճարակի վերաբերյալ լուրերը լսելուն պես մի շարք տնտեսավարողներ կտրուկ բարձրացրեցին բժշկական դիմակների գները, ինչ է կարծում այս վարքագիծը, ինչով է պայմանավորված, շուկայում պակասողցի ձևավորման արդյունք էր, թե տնտեսավարողների անբարեխիղճ վարքագիծ։ Այդ հարցին նոր պատասխանեցի, ասացի, որ դիմակների գները համաշխարհային շուկայում բարձրացել է եւ դրանով է կապված, ընդ որում մենք հստակ պատկեր ունենք այն տնտեսվարողները խոշոր դեղատնային ցանցեր, որոնք դիմակը ձեռք են բերել 20 դրամով վաճառել են տրամաբանական գնով, այսինքն եթե կգտնենք մի հատ փաստ կամ մենք կգտնենք մի հատ փաստ, որտեղ կտեսնենք, որ նախկինում 20 դրամանոց դիմակը վաճառվել է բարձր գնով, մենք պատասխանատվության կենթարկենք, բայց դե քանի բոլոր հարցերը արդեն ոնց որ նույն բանի շուրջն է, մեկ հետաքրքիր ինֆորմացիա եւս տամ, բենզինի շուկայի հետ կապված Հայաստանի Հանրապետություն վերջի օրերին բենզինի գինի իջել է, նաեւ սպասվում է ապրիլին իջնելու գնի իջեցում, Հայաստանի Հանրապետությունը այս պահին, եթե չեմ սխալվում, 34-րդ կամ 43-րդ տեղում այսօր կրապարակենք տեղեկատվությունը ամբողջ աշխարհում այդ գնային սեգմենտում է, բայց այս ոլորտում եւս process ենք հիմա սկսել, որպեսզի հասկանանք դիզելի ու բենզինի գների կարգավորումները կապված նավթի եւ մնացած բաների հետ։ Շնորհակալություն։ Եվ վերջին հարցը երևի հնչեցնեմ։ Այս ծանր պայմաններում, երբ բժշկական ապրանքների նկատմամբ պահանջարկը կտրուկ աճում է, պարզ է Հայաստանը դրանց մի զգալի մասը պետք է ներկրի։ Ինչպիսի քանակություն է վարվելու այս ուղղությամբ, որպեսզի կանխվի ներմուծման գործընթացում մրցակցությունը, եթե լինեն հակամրցակցային ինչ-որ պայմանավորվածություններ։ Բայց ախր ոնց կարա հակամրցակցային պայմանավորվածություններ ամբողջ աշխարհում ներկրողների միջև։ Տեսականորեն չէ կարող լինել, իսկ ներկրումները մենք մեր տնտեսվարողների խնդրում ենք, հորդորում ենք, հնարավորության պարագայում ամենօրյա կապի մեջ ենք, իրանք է պարզ իրենց ինվոյսները ցույց են տալիս, թե որտեղից ինչ գնով հնարավորություն կա ձեռբերելու, բացի այդ մի քանի անգամ նշեցիք, որ մենք արտադրողների հետ եւս կապի մեջ ենք, թե Չինաստանի, թե Ռուսաստանի։ Գները համատում ենք եւ հասկանում ենք այդ ապրանքը ինչ գնով եւ կհասնի Հայաստանի Հանրապետություն։ Շատ շնորհակալություն հարգելի գործընկերներ, ստեսություն։